Հարևան ջան, էս վերջերս նկատում եմ, որ դու անընդհատ մեքենայի մասեր ես տանում բերում, բայց դու մեքենա չունես։ Չունեմ, բայց շուտով կունենամ։ Արի ցույց տամ։ Մաս-մաս հավաքում եմ մեքենաս։ Ամեն աշխատավարձիս հետ մի դետալ առնում եմ, ծախսս վրաս չի երևում։ Հաշվել եմ, 6 տարի 7 ամսից նոր մեքենաս պատրաստ կլինի։ Լավ եմ մտածել, չէ՞։ Մտածել ես, եթե ստաբիլ եկամուտ ունես, հեռախոս ունես, Ինեկո Մոբայլը քաշում ես ու նույն օրը նոր մեքենադ քշում ես։ Ասածդ ժամկետից էլ շուտ մաս-մաս կփակես, էլի վրա չի երևա։ Հա? Փաստորեն դու ես մեքենա։ Բա։ Ինեկո բանկի հետ հաշված րոպեների ընթացքում կարող ես ստուգել վարկային սահմանաչափդ և ձեռք բերել ավտոմեքենա թե առաջնային, թե երկրորդային շուկայից։ Ինեկո ավտովարկ։ Դուք մեքենա եք ունենալու։ Հարևան ջան, էս երազանքիդ մեքենան հա մաքրում ու մաքրում ես, բա ինչի՞ չես քշում։ Չէի հաշվարկել, որ սենց արագ կստացվի, չհասցրեցի քշել սովորեմ։